Կենտրոնական բանկի խորհուրդը բարձրացնում է վերաֆինանսավորման տոկոսադրույքը 0.5%-ային կետով, սահմանելով 7.75%. Նոյեմբերին արձանագրվել է 1.7% գնաճ, նախորդ տարվա նոյեմբերի 1.3%-ի համեմատ։ Այսպիսով ավելացել է նաև 12-ամսյա գնաճը 9.6% կազմելով։ Ի դեպ, նախորդ ամիսների համեմատ այս ցուցանիշը ևս ավելացել է, կազմելով 8.4%։ Հայաստանի հիմնական գործընկեր երկրներում տնտեսական ակտիվությունն ու համախառն պահանջարկը կշարունակում է արագ վերականգնվել, իսկ Հայաստանում ցուցանիշը սպասվածից ավելի ցածր է, հիմնականում պայմանավորված գյուղատնտեսության և արդյունաբերության ճյուղերի աճի դանդաղմամբ։ Այդուհանդերձ, պահանջարկի դրական զարգացումները պահպանվում են, որին ներկայումս նպաստում է արտաքին պահանջարկի ազդեցությունը, պայմանավորված սպասվածի համեմատ զբոսաշրջության աճի ավելի բարձր տեմպերով։ Արտաքին հատվածից փոխանցվող գնաճային ազդեցությունների և պահանջարկի դրական միջավայրի պայմաններում գնահատվում է երրամսյակային բնականոն գնաճի և հասարակության գնաճային սպասումների վերջին շրջանի կայունությունից հետո որոշակի արագացում։ Նման պայմաններում նաև բարձրացնելով վերաֆինանսավորման տոկոսադրույքը, կանխատեսվում է, որ 12-ամսյա գնաճն աստիճանաբար կնվազի և կանխատեսվող միջնաժամկետ հորիզոնում կմոտենա նպատակային 4% ցուցանիշին ու կկայունանա դրա շուրջ։ Կենտրոնական բանկի խորհուրդը գնահատում է, որ տնտեսական հեռանկարների մասով դեռևս պահպանվող անորոշությունների ներքո կանխատեսված միջնաժամկետ ուղեգծից գնաճի շեղման ռիսկերը հիմնականում վերևի ուղղությամբ են, և դրանց դրսևորման պարագայում պատրաստ է համարժեքորեն արձագանքել, ապահովելով գների կայունության նպատակի իրագործումը, և վերջում դրամային արժույթի ժամանակ առ ժամանակ գրանցած տատանումների մասին։ Որոշակի արժեզրկում տեղի ունեցավ հայկական դրամի ու ոչ միայն հայկական դրամի, աշխարհաքաղաքական զարգացումներից ելնելով, օրինակ ռուսական ռուբլին և այլ արժույթները ևս որոշակի տատանողականություն նկատեցինք շուկաներում, այս պայդրությամբ, եթե չեմ սխալվում, որոշակի արժևորում կա հայկական դրամի, ու դրա վրա ազդում է բավականին տարբեր գործոններ պահանջարկի ու առաջարկի կողմից, ու այն պայդրությամբ իրանք իրենց դրսևորումները գտնում են շուկայում, եթե պահանջարկը ավելի շատ է որոշակի դրամի նկատում ենք արժե զրկում, եթե պահանջարկը ավելի քիչ է նկատում ենք որոշակի արժևորում, ու այդ ես կարծում եմ, որ բնականոն գործընթացա, ամենակարևոր բաներից մեկը, որ ես ֆունդամենտալ զարգացումների տեսանկյունից կուզեի նշել, դա մեր կանխատեսումներին համահունչ զարգացումն է, ինչպես եւ մենք ասում ենք, ֆունդամենտալներով պայմանավորված որևէ տատանողականության առիթ չկա։